ուրախ եմ հանդիպման համար, որտեվ տարին շատ յուրահատուկ էր աշխարի բոլոր կենտրոնական բանկերի համար, ֆինանսական համակարգերի համար, դե մենք մի քիչ ավելի դրանից բացի յուրահատուկ դարձանք, հաշվի առնելով այն դրամատիկ փոփոխությունները, որ տեղի ունեցան մեզնից դուրս, բայց հետո ազդեցությունը անմիջական էր, իմ անձնական դիտարկումներից ելնելով եմ ասում, որ իրականում կենտրոնական բանկի գործողությունները շատ ադեկվատ են եղել, եւ այդ ադեկվատության արդյունքում է, որ մեր մոտ տնտեսական եւ աճ կա, եւ ցնցումներ չկան, եւ ֆինանսական համակարգում որևէ արտառոց երևույթ տեղի չունեցել, ես նկատում եմ աժոտաժային երևույթն է, որովհետեւ դուք շատ լավ գիտեք, որ ֆինանսական համակարգը մի սիրում է հանդարտություն, մի սիրում է կառավարելիություն, եւ կենտրոնական բանկը այս առումով եւ սահմանադրության օրենքներով նախատեսված իր պարտականությունը նա պատշաճ կատարել, եւ բացի դա էլ դրանով նպաստել է տնտեսության այսօրվա վիճակին, ես համոզված եմ, որ եկող տարի էլ նույն ձևով կշարունակեք, թեկուզ եկող տարի լավ տարի հեշտության առումով չի սպասվում, այդ ֆինանսական համակարգի համաշխարհային ցնցումները դեռևս կշարունակվեն, ես ձեր հաշվետություններն եմ նայում, ձեր վերլուծություններն էլ, եւ հասկանում եմ, որ այդ ամենի չէ, ինչպես ասում են, դուք ձեռքը ուսի վրա եք պահում, եւ համոզված եմ, որ կշարունակեք նույն ձևով։ Աննախագնահ, շնորհակալ եմ հյուրընկալության համար, ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել գնահատանքի համար, որ մենք միշտ ձեր աջակցությունը զգում ենք մեր փոխադարձ շփումների մեջ, միշտ փորձում ենք նաև ձեզ որոշակիորեն տեղեկացված պահել են զարգացումների և մեր կողմից իրականացվող քաղաքականության վերաբերյալ, ինչպես իրավացել եմ նշեցիք, տարին և թերևս տարիները բավականին մարտահրավերներով լի են, ու ըստ էության կենտրոնական բանկին իմ գնահատմամբ ևս թիմին հաջողվել է որոշակիորեն ստեղծված իրավիճակում բալանսավորելով հնարավոր ծախքերն ու եկամուտների ճիշտ դինամիկան որոշելով ճիշտ քաղաքականություն իրականացնել, մենք տարին կավարտենք երևի թե 9%-ին մոտ գնահատող, որը չնայած մեր թիրախից բավականին բարձր է, բայց այնուամենայնիվ ունենք այն ցուցանիշը, որը տարածաշրջանում եւ շատ նաեւ զարգացող եւ զարգացած երկրների համար բավականին լավն է։